Տեկին Աղաքյան, ձեզ մի հարց տամ էլի, ձեզ մանդատից զրկելու նախագիծը զեկուցում էր Հանրապետության խմբակցության ղեկավար Անի Խաչատրյանը, որի հետ միջադեպ եք ունեցել, այստեղ դուք տեսնում եք միտում։ Չէ, ճիշտն ասած ես կարծում եմ, որ լավ բեմադրված շոու էր, Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական բախերը հարցնում է, փորձելով անձնականը բերել առաջ, նույն Անի Խաչատրյանի հորաքրոջ տեքստում, չգիտեմ, հորաքրոջ կամ հորաքրոջ աղջկան, երբ որ երեք անչափահաս երեխաների հետ Նիկոլական իշխանությունը իդեպանին գործող ավականի էր, ես էքս ավականի էի, դուրս էին վռնդում իմ ջանքերի շնորհիվ, այդ դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը զեկնում, իրենց տնից հանել էին պետության ունեցած պարտքերի դիմաց, իմ շնորհիվ կարողացել են, որպեսզի այդ երեք անչափահաս երեխաները եւ հաշմանդամություն ունեցող տատիկը դրսում չհայտնվեն, որից հետո Անի Խաչատրյանը զանգահարեց ինձ, խնդրեց, որ խնդրում եմ գազերը ստացնենք, արդեն ստացվեց համագործակցությունը, ավելի ստացվեց ձեր ճանքը եղել է։ Այնպես որ ես չեմ կարծում, որ այդ միջադեպն էր կարած։ Սա քաղաքական որոշում է եւ Նիկոլ Փաշինյանի անմիջական հրահանգը, պարզապես իրենք փորձեցին այդպես փոխարկել։